Երբ որ մենք ունեինք 6 ստորագրություն նախորդող 4 ամիսների ընթացքում, մեզ ասում էին, բա ինչ էիք անում, ինչի համար էիք անում, Նիկոլի դեմ չէր այս պրոցեսը, չէ, 4 ամիս։ Էլի այդ հարցը տալիս են։ Մենք ասում ենք, աշխատում ենք, որ լինի արդյունք։ Ես ձեզ վստահեցնում եմ, այդ 6 ստորագրած մարդկանց եւ իրենց հետևում կանգնած շատ ու շատ մարդկանց աշխատանքի արդյունքն է, որ 6-ը դարձել է 34։ Անշուշտ։ Այդ նույն աշխատանքը, որ այս 4 ամիսների ընթացքում իրականացվել է, հիմա եռապատիկ, տասնապատիկ ավելի շատ իրականացվում է։ Ես ավելի պատասխանատու, ներողություն, ես ավելի պատասխանատու արտահայտություն անել չէի կարող, քան այն, որ արեցի մի քիչ առաջ։ Այն, որ կամ լինելու է ցանկալի վերջնարդյունք, կամ չի լինելու այդ վերջնարդյունքը։ Ընդ որում երկու դեպքում էլ մենք ենք է պատասխանատու։ Հիմա ստեղ որևէ մեկին նույնիսկ ինչ որ տենց, տեսեք, ես շատ հանգիստ կարայի ասեի, որ ոնց որ շատերն են անում։ Դե ընդդիմությունը չհաջողեց, ընդդիմության մոտ չստացվեց, քաղաքական ընդդիմությունը ձախողեց, խորհրդարանական միլիոն հատ, կարծում չեք կասկածում, ես այդ հոմանիշները կարամ շարեմ։ Չեմ անում դա։ Ասում եմ, ասել ենք, որ մերն է պատասխանատվությունը, մենք ենք փորձում։